սառնա, եթե այս մակարդակի ցուրտ տեղավ, մակարդակի ցուրտ, բեկիցը գունդը տաննենք, ոչ ուտեղ դուրս չեն գալի, տանը կանենք, նվերները կբացի, կխաղա, տանածար, մոնածար, կզարդարին, լավ կան Բեկին խաղալիք էլ կվերցնենք, էստեղից կվերջանա, նվերների առավ դուրս տեղ կանենք, բայց եկ էլ հասել ենք, խիղջ չի, էլ իմ սիրուն սուպնիկա, շատ սիրունա, ինչ թեթևա, շատ թեթևա, իսելա շատ սիրուն, տոնական գույներով, տակը սիրուն չի, մեծ ատակը, Հացի աման արամ, հաց թխելու բուջուր, որ ինձ պետք չի։ Իրա սրտով չես կողմը, բայց ինձ ես բերել խանում, ինձ սրտով այս կողմը, ինչ լովն ես տողտակը, պանրի համար չէ, սիս տաղտակի գիժ եմ, աննորմալ եմ, խենտ եմ։ Հարմոյա, ինչ ունես, չունես, մեջը դնես, տեղ գրավ, բանա, չէ գիտեք, որ առղ դուրանելուց ես հեռախոսի զանգերի չեմ պատասխանում, ալո, աղջիկ ճան, արդեն այսօր զանգեցիր, ասեցինք չենք, Գույն նաշատ սիրում կարմիր, ուվ չի գիտեմ է, շատ հաստատակամորեն առևտուր չանելու, կոնքրետ ինձ համար առևտուր չանելու նպատակով մտել եմ, ես եսօր ես խանութ, բարով խերով, հլի ինչ սիրում ադանակը հետի, հապա, հապա, 25 դոլար արժի, բայց շատ սիրունա ու ինձ թվում արժումա, բանա, կարա մաքուր, բացի չէ, բացի չեմ կուզում, միտացում եմ, որ գին ու փոքր մի բան, որ գինիները տեղավոր եմ, էլի եկա կպա գինի գինուտ ռակ, արիս վերցնեմ, էլի, դուր չեք էլ, կարևորը, որ տեղ չի գրավում, մի անկյուն ամատնելու գինները, սիրունա, ուակի ասմա սիրունա, որ շուտ վերցնեմ ու գնամ, ես նրան շատ լավ եմ ճանաչում, բայց ինքն էլ ինձ պետք է լավ ճանաչի, հասկանա, որ գեղեցիկ բաները, որ կինը տեսնում ա, չի կարող անտարբեր անցնել, հլ ինչ սիրունա, ոչերը, հասարակ, պարս, հայերեն ասաց վաո, հետև իր ինձ, այս եմ վերցնում, այս ենց, մնումա ճանաբար ինչ փոշման եմ, ուտելիքների հետ գործ չունեմ այսօր, ինչի չունեմ, որ հարցնում եմ ես ինքս ինձ, համ խաղողի բաննա, յուղն ալավը, համ էլ ավոկադոյի յուղ չունեմ, ոչ է, սանֆլաուրով ախարնա, աշխատանքային օրը, աշխատանքային ժամար լիկը մարդը խանութում, ուղլը դեկտեմբերի սկիզմ ունար, իտ վերջը պատկերացրեք, ահագի կապցրեղն են լծրել, հա, ոնցակ չեմ ուզում, աղծատ ավելի սիրունա, չէ, ունմակ եսից էլի չը մտապոխվեմ, գնացին Երեք հետևորդ եմ հանդիպել ստեղ, նարում եմ, ինչ վերստեմ ասում լավն ասմա առ, հոտենց չի, ամեն ինչ որ առնենք ուր կհասնեմ, բայց ամեն ինչ կարելի ան նարել, ես ինչ ա, ես
Şurada da vantum serum. Serum şişe. Çi gittim yuga lavna lava çi. Şişe şat serum. Okay, tamam. Artık linçiki hamaren patrastım. Հետաքրքիր այդիա է, որ այս սիրուն սպետրի կայտը, սիրունը, շատ բոյովա, ես էլ սիրուն չի գինիների համար արամ, ասենք մի հատ սենց բան չվերսնեմ, ավելի լավական երկաթի կտորը, հարդոքոս, այս էտը գինի է, էտը գինի համար է, Ու շշերի համար է, ոկե, չէ, դինի համար չի։ Երեխեքի պստակինգների մեջ կարելի է շոկոլադ է դնել։ Ասենք։ Ումենոս սիրում է, արս հասարակ, ունեն։ Ես ովը լվակը չի գիտես առամ։ Մտացում ենք, սպիտակ եմ ուզում են կողքերը բումներով մուս հոգնել են։ Զարդերովը։ Սրջում ենք առետուր ենք անում։ Շտավ կանպետներ են։ Նկարներ ենչ սիրուն են, չէ։ Մուլցիկի նկարներ ոնց որ լինեն։ Համաչ, համաչ։ 6 դոլար։ Գույն ա սիրուն։ Չեք, ես ոչ մի բան այսօր չեմ նպատակադրվել, տենց մինայի, ասմանք ասրուկիքի բաժնի չէ գնացիր, գույնը շատ սիրունա։ Հորդը ծուցակով առավտուր էր, այս կնոչ սայլակը լծված էր մինչև վերջ, ուզմա անցնի չի տեղարում, ասում, ո, ես վերջացրել եք ձեր առավտուրը Քրիսմսը, չէ հլը, ծուցակն է ձերքը։ Ես կողմ չեմ մտնում, այլ երեխունը վերա առնայն գնանք առամ։ Այս ինչ լավում է, սորի, սորի, այստեղ չտեսք ինկա կարմիր գույնի, հլ ինչ սիրուն առամ, ես ես տանում եմ մեր տուն հարս, հլ ինչ լավն է։ Քրիսմսից հետո կգանք տոնածառ կառնենք, 80% սելիտակ, ուզում եմ քարը փեշիցս թափեմ ու արհեստական ծառ առնեմ, երկու անգամ ունեցել ենք, երկու անգամ էլ ինչ-որ մեկին ենք նվիրել վերջում։ Այս անձեռուցիկները նայի լպուճեր, 5 դոլար, անձեռուցիկ կարելի։ Ոկե, այս մասը չենք նայում, ոնց որ անտեսելով անցնում ենք, քանի շարկ չեմ նայել, կալիս այնց փորով հրում է, ասմա գնա, գնա առաջ։ Ոկե, գոնել շարկ նայենք, ես կոնիմոստ շարկում, ու բարձ նայեմ առամ կո կարծիքով, մեր բազմոցին, որ մի երկու հատ գորգի գույնի բարձ լինի, ինչի մասինը, չէ, համ պարզա, համ էլ չապը վրեն գրածա, սովորական բանկայա, բայց լավնա, վերցնեմ առամ, 6 դոլար ա, սելի տակա, 8 հաղել 6 հատ արձել, դա սելի չի, օքեն։ Սելը եկոր 8 հատ արվուման գոն է 4, այդ իմ սելը, իմ պատկերացման սելը է, այդ ծղոտները նայում էլի, ձեր թույլ տողության։
Տեսնեմ հլա, սպիտակ փափուկ սրբիչներ եմ ուզում, պարս ու բամբակից, նա բեր, կրամին ատա, ուրկիս վեցատ ավանցոր, վեցատ, լավա, լավա վաճի, հերիքա, իսե ու արամ, սրա համար է եկել ճիշտասած ու բեկի նվերի, կնենք նվերն էլ վերսնենք, սրա համար է եկել, մորանում էի, որ պետք է, մորանում է ինչի համար է մեկ էլ, ես է համար, ձգեց, ես բաժինը չեի տեսել, լավ ծամցա, չէ, ինչ դժվարա, Սելերի բաժիններ չեի նկատել, ինձ չեի ների, որ միանք չնայի, ես տուպերն են, հա, գիվտպակս, մեզ գիվտպակս պետք հատ եսնես, ակրիս մեզ ձետո կգանք կարնենք, ինչ ունենք հերիքա, Քրիսմսից հետո էլ կան լավ սելեր ալինում Քրիսմսից հետո, էս տարի գալու եմ Քրիսմսից հետո էս սելին, ոնց որ անցած, անցած տարի էլ էի, որոշը չստացվեց անցած տարի, ես հիմա նայում ծանոթանում եմ, Քրիսմսից հետո ամեն լավ առևտուր անելու ժամանակն է, եթե ուզում եք իմանալ, թե չեք ուզում իմանալ, ես մի եմ նույնը ասում եմ, թե մեր ոճարաման եմ ուզում, խծանումներ կան են կողմը, ես կոմով գնանք, ծղոտ էլ չկար կարքին, մեզ ծարը ինչ արժի արոմ, դոլարը էժանացել է 500-ից։ Ես ավելի կսազի, թե ճիշտ է հիշում արնակի բաղնիքի։ Արնակի բաղնիքում ոճարաման չի դիմանում։ Ես է սիրնալ, թե սպիտակը վերցնեմ, հետը վտա սպիտակները։ Հատնեմ։ Սպիտակը ամենա սիրոնն արամ արնակի, որ իսկական էտ հետքերը, կաթիլները, սպիտակ եմ ուզում։ Համաչ-համաչ, որն ա սիրում, կարակուսին չէ երևի, ոգնեք ինձ, խնդրում է։ Համար մեկ է։ Շողովուրջան, որը վերսնեմ, կարակուսին, թե կլորուսին, խոսա։ Կարակուսին։ Շնորհակալ եմ, իմ հայ ժողովուրդը։ Խրուստալնին լավը չի, դու շկեղա, ու բայց քարերով արամ, թանգել չի, 10 դոլար արժի, բայց քարերը մի քիչ չափից դուրս է։ Այլուչ երեխեքին պետքա վերմակները թարմացնենք արնակին ու բեկին, մնացածին է լավա, լուսինին էլ, ստեղից կգանք, հիմա չէ, այս մասնեն ես պետք չէ, նուրպ են շատ, արնակին մոտ պետք է փոխեմ սրբիչների տեսականին, ոկե, այսօր ես թեմայով չենք եկել, ուղակի նայմ եք, ասմա ում ահետաքրքիր ես ամեն ինչը, տղամարդու հարցա չի, ասմա ում ահետաքրքիր ես, մեզ ահետաքրքիր, հարգելի օպերատոր, մեր երեխեքը հաստատ չեն թողնի շատ հետաքրքիր մնան, բայց ինձ բան ուզում եմ, գրքերի համար, ծաղկաման, մի տեղ կգտնենք, ես ունեմ տեղ,
իրականում ունեմ տեղ, բայց պետքա դիմանան, ես ինչ էր, չէ, ես մեզ պետք չի, այս հաստատ պետք չի։ Այս մի հատը համարքան համբեկը կտեղավորվեն արամ։ Իրանց սենյակում փափուկ բան չունեն, գետնին նստած են հեռուստացույց նայում։ Վատ չի պատկերացրա։ Երկու նվազներով մտնեն մեջը, հա՞, չէ։ Մեծ բան էլ չեմ ուզում վերցնենք, որ սենյակը շատ չլցվի, ազատ է, լավ է։ Բայց նստելու էս աղջկայա։ Սիրուն աթոռներ են արան, բայց պատկերը։ Ես էլ վատը չի պատկերացրա։ Մամաս միշտ ծերը բանը YouTube-ով նայում է, շատ ա սիրում ծերը։ Մամաս կբարևեք։ Անպայման, անպայման։ Սիրտը կարվենք։ Այո, այո, շատ կսիրի։ Մամաս էլ, այսօր առաջի անգամ նա առում սիրան, եկելամ ստեղ։ Ես, մամաս հետ չեկա։ Սենց բան էր, ինչ ասեցիր սրա մասին, սիրելիս, որոշեցինք, որ չէ։ Եթե ուզում է սարնենք մեկ այն համար։ Իմ անհանգստությունը, որ մի տեղից ծակեցին, ուդա լինելու ա, վաղ թե ուշ, մեջ է ամբողջ է փափուկ բաները դուրս ա գալու։ Հեշտ ծակվող Հաղալի տարում են, տեղը պոխեր են, են կողմ են տարել, ավելի ազատ տեղ են տարել։ Չէ, սանք չեմ ուզում, ունեմ հեսա մի ատխանեմ տեսնեմ ինչ ամնացել անցաս տարվանից։ Սովորական մոմեր եմ ուզում, հոտել չունի, մոմեր չենք վերցնում, անտարբեր անցնում ենք մոմերի կողքով։ Այո, մեն ինչ լավ նա ես, չէ, լավը չի, կեղտագույն, հիսկերին էլ ասիրում, լավ նա, բարդը չի, դորը չի գալիս, մեր տան համար շատ հարմար գույնա։ Անհամբեր սպասելու եմ Քրիսմասը վերջանա, որ ես գամ առևտուրան եմ ու այս անգամ շատ լուրջ եմ վերաբերվում է տասածիս։ Այս անգամ անելու եմ, հերիք եղավ բոլեղավ, ամեն մի ժամանակ պարտաճանաչ, Քրիսմասի հաջորդ օրը գնում էի սելերի, առևտուրի, հետո չի ստացվում ես ինչքան ժամանակ։ Նայինք։ Այս պայտի խաղալիքներին են իր շատ սիրում, ունեն, ինչ ես մտացում արան, ասայլի դու որոշի, դու տղա ես, տղաները ավելի լավ գիտեն տղան ինչ ա սիրում։ Ստեղ է բան չեմ տեսնում, մի բան պետք անենց տեսնենք, որ արքան էլ հետը, արքան արդեն 7 տարեկոնա, մինչև հիմա սիրում այս գնացքները, նվիրված այդ գնացքներին։ Չէ արամ, մանավան ձայնավոր այս, լենքով մնայինք, բան չէ, ինքը սիրում այնչ, որ բաներ հավաքի, տարեր լինի, կամ մի բան, որ ինքը պետք է նստի, շարի, հավաքի, դասավորի։ Ես հաստատ վերցնում ենք, ինքան են սիրում ես բասկետբոլը, երկու ապերով, ժամերով կխաղան մեր նյարդերի հաշվինա, բայց կապչուն է, սիրում են, ես տարանք։ Հորո, մեկ էլ աթոռ եմ ուզում իրան,
իրան արքային փափուկ փոքր, թե կուս Քրիսմասի համար մի բան նայենք։ Որսենյակում նստեն խաղան։ Իրան սենյակում նստեն խաղան։ Արամես հիշում ես։ Լուսինին ենք առլեն բաներից է, որ նստում էր, վրեն թռնում էր։ Արնենք քո կարծիքով։ Եթե փչենք, լուսինին ուրիշ ձև էր, որ նստում էր վրեն, չէ, Լիլիթը, Լիլիթը ուներ։ Որ գնդակ էր փչած, նստում էր վրեն թռնելով այս կոմենկոմ էր գնում։ Հինգ պլաս, արի առնենք, էլի, կսիրեն։ Նայ գնդակա, այսաց վերևից նստում ավրեն, բրնվում ա, բալիկը, ու գնաց։ Ով արան։ Չգիտեմ։ Ո, այս հետ ուրդ գալիսա, վատը չի գիտես։ Իպեր կարշի է, ես ոլ սրա մեջ հանգիստ կնստեմ։ Պղիկներով էր ինչ լավն է, բայց կտորը արամ։ Ո, ինչ լավն է, այս սպանը լինում, օրորվում է։ Այս հլա, այսի շատ փոքրի է, հա, չէ, բայց լավն է, համաչ-համաչ, 60 է այս մեկը, այս 60 է, այն մեկը 50 է, այս կտորը կգեղտոտվի, մեր երեխիքի ձեռքը, այս կարշի արան, էլի կդիմանա քիչ թե շատ։ Երկու հատ էլ կավերցնենք, արամ ինչ ես մտածում, թոք թումի։ Վերցնենք։ Այս ինչ։ Այս կտորը, սիրում է, բայց կտորը մի քիչ բանը։ Ախյաս երկու հատ էլ կա։ Վերցնում ենք, այս մեր քարտումից չի տեղավորվեց։ Այսի նոր տարվա նվերա օրինակ, եթե ուզում ես իմանալ։ Սկսեցի ես էլի դասավորել է, որը երբ։ Սիրուն Գորգեր կա։ Մեզ քարտա պետք տարա։ Դասավորեց։ Գոհեմ։ Ու վերջ, հա, էլ էսօր չեմ ծավալվում։ Դիմանում եմ գայթակղությանը։ Բոխեցինք, բասկետբոլ ավելի լավը վերցրեցինք։ Երիքա, ու, ստանալիք չի, երկու խաղալիք երկու աթով։ Մեքենա չենք առնում, որոշել ենք էլ կուլտով մեքենաները, մի օր հազիվ դիմանում այրանց ձեռը, պատերին շղկ, դղկ, ընդեղ աչքս բանա տեսել, ուզում եմ ուղակի նայեմ։ Ինչ լավ նարամ, ուղակի նայել չստացվեց կներեք, 4 դոլարա, սիրուն ամաններ են շատ։ Բոլորս ունենք, չէ։ Մի կեպ դիմանում եմ, Քրիսմսից հետո գալու եմ, հոստանում եմ ես ինձ, իրոք տեղ չունեմ։ Ոկե լավ, ով պտրում են, ագտնում է, վերջ։ Սա գինիները տեմ գնում է։ Գինիները, գինիները սրտով չի, դուրը չի գալիս, չեմ առում, ոկեի, մինչև կգտնեմ։ Իրա նպատակին հասավ։ Ասենք թեկուս սեղանի վրա ինչ-որ բաներ դնես։ Բան դեկորա, բայց դեյան սեղանի վրա ինչ-որ չգիտեմ, խմիչք ու միջքներ վրան շարես, շատ սիրուն ա։ 30 դոլար արժի։ Նորմալ ա։ Լավ ամուշ, լավ որակ ունի։ Ուզում ենք արամ։ Չգիտենք։ Գինիների համար մտածում եմ։ Ուսեմ մենք էլ կարանք սարքենք, բնական։ Մտածում եմ այդ բանի կողքը, չի ուրամ, 80 դոլար տաս, որ արհեստական ճյուղերով բան դնես։ Այդ բուխարու երկու կողքերը միշտ բնական ծառ եմ դնում զարդարում, ասում եմ ծառ առնես, զարդար, ես սենց բաներ դիր, նա ասում է, ես դեմ եմ, բայց շատ սիրում բան եմ տեսել ես կողմի վրա, բայց չեմ գնում, ցույց տանք,
կա։ Լավ ցակով։ Շատ սիրուն սարկած եղևնի է փայտերով ու այնքան ծանրա տեղից չի շարժվում։ Դա սիրուն է, բայց մերը չի։ Վերջ։ Լավ է, նայեցի հիացա, գաղափար ունեցա ինչ եմ ուզում։ Կասպասից հետո գամ առնեմ։ Հետևում էիք, սիրուն սրբիչներ են խոհանոցի նոր տարվանը։ Ստեղ չկա ոչ մի նկար, չկա սրա վրա, կարող կարմիրա, ու սիրուն անձեռոցիկ, ասենք մարդ ես, տունը մարդ ա գալիս, մեր աշնանային անձեռոցիկներ են հլը, ամոթն էլ ա լավման։ Սրբան եմ մտածում, պետք ա ինձ, ճիշտ եմ ասում։ Ում մոտը մարդանում, ինձ պետք ա, հավատացեք, թե կոպիտ ա, գույները լավը, չենք ում պետք ա գալիս ես ձեռնոցներից, ունեմ տարբեր ձևի, բայց բարակա, ես բարակա, հիմա չուգունի ամաններով ինչ-որ բան եմ դնում ջեռոցը հանում, ամուր մի բան եմ ուզում, հատուկ ա պետք առնել։ Ձույթ խոսում, կլխով սմծը անում, դե խոսում եմ էլ իշպվում եմ մարդկանց հետ իմ ձևով, ո՜, ջելի բինները լիլիտն է սիրում արամ։ Ոնց գնամ բարպետ, որ տեղենք կանգնել են կողմով գնենք երևի։ Վարպետն է կավ։ Որ տեղա է պետ գալիս։ Արամ, արի աթորները թող ձմեր պապիկը բերի։ Ուրախանան։ Արամը չի համբերում, ինչ արնումա, այդ ռոպեին ուզումա տա։ Այդ լիլիթին են տալու հետը, որտեղ են պահեք, գարաժը կդնենք, ապրը որ չտեղավորվեր, բագաժնիկը իրա հալը կտեսներ։ Նո, աթորները նոր տարուն ենք տալի, Քրիսմսին, հիմա ինձ հիմա մեկա լավ էլ նստում են գորգի վրա, մի քիչ էլ թո նստեմ։ Ես լավ կպահեմ, մեր գարաժում մարդ կարաս պահես հիմա այնքան խառնա։ Իչնում ենք ընդեղ են մյուս խանուկը, միրկ պետք ա վերցնենք։ Սիժանը մենք։ Երբ ուսանք կանուսա։ Երբ կհասցնենք։ Կհասցնենք։ Համեցի։ Gingerbread House, ես անգամ կուկիներ էլ կդեք բանկանեմ, կզարդարեմ։ Ո՜, հաչում ետ հատակ են։ Գտացամ։ Պանրեղեն եմ ուզում, բայց կարկամում եմ։ Պանրից հեռու ենք մնում։ Ձուկ չեի լուզի արամ։ Ձուկ ման էի պլանավորել, հա, ձկով։ Լավը չի տեսքը։
հավ ենք վերցնում, այսօր քեզ հյուրասիրում եմ հավով, լոբով, իրա կլասիկ հավով, լոբով ճաշն եմ եփելու ամենօրյա։ Սիրում ենք ես գինին։ Եվ առևտուրն էր։ Ես կան ուտել կնի, որ մարդում են, չէ։ Աշկատում ես ու որ ուտես։ Ոչոր արևա բացվում խոսքից վրա։ Ուտելու արևա բացվում։